Գարնան բացվելուն պես Նինոց Մինդայի շրջանի Ռաֆայել Ջավախ կրթամշակութային երիտասարդական կենտրոնի հետևի տարածքում սկսվեցին նոր շենքի կառուցման աշխատանքները։ Շենքի կառուցման նպատակը մեկն է՝ ընդլայնել և մեծացնել կենտրոնի տարածքը, քանի որ այստեղ կրթվում են 300-ից ավելի սան, իսկ տարածքը փոքր է և հնարավոր չէ նման պայմաններում աշխատել։ Շենքի կառուցման աշխատանքները ֆինանսավորում են Արմեն և Թաթուլ Խարսլյան բարեգործ եղբայրները։ Նախ և առաջ շնորհակալություն եմ հայտնում գաղափարային աջակիցներին, ասեմ, որ վարպետները եկել են Հայաստանից, նրանք բավականին մեծ թեմով եկել են աշխատելու այստեղ, աշխատանքները այս ձմեռային եղանակներին տարվում են լիարժեք, ամբողջությամբ որ աշխատում են այստեղ, ասեմ, որ նրանք դրսի աշխատանքները մեծամասնամբ արդեն ավարտել են, մնացել է բակային հարդարման աշխատանքները, իսկ ներսից արդեն սկսվելու է ներսի աշխատանքները կատարվի, այսօր կամ վաղը կտեղադրվի պատուհանները, դուռը և աշխատանքները կսկսեն կատարել ներսից։ Աշխատանքներին մնացել է մոտավորապես մի ամսվա ժամանակ, որ ներսի հարդարումը կկատարեն և ամեն ինչ կկավարվի։ Ներսում պետք է լինի մի մեծ դահլիճ, որտեղ պետք է դասավանդվի ռոբոտաշինություն, արմատ կենտրոնն է տեղադրվելու, որտեղ Բագրանովկայի շրջանի և մոտակա գյուղերի երեխաներ գալու են այստեղ ռոբոտաշինություն սովորելու և նրանց միտքն է զարգանալու, քանի որ մենք գիտենք, որ այսօրվա օրը այն մարդկանցն է, ովքեր որ ստեղ ծագործեն ռոբոտաշինության մեջ, արդեն ամեն ինչ գնում է ռոբոտացման։ Շատ ուրախ կլինենք, որ այստեղի մեր սաներն էլ կարողանան մեծամեծ բարձունքների հասնել։ Շենքի կառուցման համար մնացել են քիչ աշխատանքներ, կատարվել են շենքի արտաքին աշխատանքները, շուտով իրականացվի նաև բակի և ներսի շինարարությունը։ Ճիշտ է, կառուցման գործընթացն առաջ է գնում դանդաղ տեմպերով, այնուամենայնիվ կատարվում է բարձրորակ աշխատանք և նախատեսվում է մինչև տարվա վերջ հասցնել ավարտին։ Դա մեր մշակութային կենտրոնն է, որ սենյակները շատ չեն և երեխաների թիվը արդեն գերազանցում են 300-ը։ Մեզ համար բավականին մեծ դժվարություններ է լինում, քանի որ հիմնականում շաբաթ-կիրակի օրերին են գալիս երեխաները դասի, մեկը մյուսին խանգարում է, որ անընդհատ սեղանները դուրս են քանում, ներս են բերում, հաճախ սեղաններն են կոտրում, հա, դրա համար կարիք ուներ, որպեսզի մեր մշակութային կենտրոնի դասասենյակները ավելացվեր, որպեսզի կարողանայինք ավելի մեր աշխատանքները արդյունավետ դարձնեինք։ Ֆինանսավորումը դեռ Խարսլյան Արմեն և Թաթուլ եղբայրներն են, որ մեզ օգնեցին, որ այս շինարարությունը կատարվի, սկսել են Գարնանից, բայց դե այս տարի կհասցնեն վերջացնել, չգիտենք, ցանկություն կար, որ վերջացնեն ու կարիքը դրա կար, մեծ դահլիճ կլինի այստեղ, որպեսզի և պարը և նկարչություն այդ դահլիճում ավելի հարմար կլինի երեխաների համար, անընդհատ սեղանները չենք այս կոմենկոմ տանենք, ուզում ենք, որ սենյակ ավելանա, որ հետագայում մենք ռոբոտաշինության այսպես միջուղ էլ բացենք մեր մշակութային կենտրոնում, որ երեխաները նաև ռոբոտաշինություն սովորեն։ Դա տեսնենք, երբ որ շինարարությունը կվերջանա, աշխատանքները կվերջանա, արդեն հնարավորություն կունենանք այդ լսարանները բացելու։ Նորակառույց կենտրոնում նախատեսվում է ունենալ դահլիճ տարբեր միջոցառումների համար, ինչպես նաև մեծ ծրագ ռոբոտաշինություն դասավանդելու համար, պետք է լինի պահեստամաս և երկու սան հանգույց։ Նաև ասեմ, որ այս շինարական աշխատանքների հետ մեկտեղ պետք է մեծացվի այս մեր դիմաց գտնվող խաղահրապարակը, որտեղ կարողանան ավելի մեծ տարիքով երեխաներ իրենց լավագույն ժամանակն անցկացնեն այստեղ։ Շենքի կառուցման աշխատանքների ավարտից հետո պլանավորվում է մեծացնել կենտրոնի դիմաց գտնվող խաղահրապարակը, ավելացնել ճոճանակների քանակը, որպեսզի երեխաները կարողանան անվտանգ և ուրախ ժամանակ անցկացնել խաղահրապարակում։